Western Armenia TV-ի եթերում այսօր կզրուցենք Թուրքագետ Տիրան Լոկմագյոզյանի հետ։ Բարև ձեզ, պարոն Լոկմագյոզյան, շնորհակալ ենք հարցազրույցի հրավերն ընդունելու համար։ Թերևս այսօր ուզում եմ անդրադառնանք Թուրքիայում տեղի ունեցող հրդեհներին, քանի որ համացանցում տարբեր տեղեկատվություններ են տարածվում, որ դրանց աղբյուրները տարբեր են։ Կուզեմ ավելի մանրամասն այսօր ներկայացնեք այդ հրդեհների իրական պատճառները։ Տեսեք, անդրային հրդեհների հետ կապված մենք ունենք այն տվյալները, ինչ որ Թուրքիո պետությունը տալիս է, մեզ հրամցրեց, որ տեսեք մի անգամից ամենտեղ բռնկվեց, ուրեմն այստեղ ինչ որ մեկի մատը կա եւ դա պիտի անպայման քրտերը լինեն։ Հետաքրքիր է, դեռ առաջի օրվանից, համարի առաջի թե երկրորդ օրվանից շոշափվեց քրտերի անունը, որ ոչ մեկը չէր բռնվել, ոչ մի բան չէր փաստվել, թե մարդկային գործոն կար այստեղ եւ այլն։ Մի անգամից որոշվեց, որ այո, սա ինչ որ մարդիկ են արել եւ դրանք քրտերն են։ Ու հետաքրքիր է, ոչ թե առաջի օր, երկրորդ օր, այլ դրանից հետո արդեն ինչ որ կազմակերպությունների անուններ շոշափվեցին, գրագի զավակներ, գրագի որդիներ եւ այն, այդ գրագի որդի անվանումը իհարկե ինչ կապ ունի անտարային գրագի հետ, դա էլ ուրիշ հատի, բայց գրագի այստեղ շատ լավ հարմարվում է, քանի որ իրենք էլ ասենք ալևի են, քուրդեն եւ այն, շատ լավ հարմարվեց այնտեղ։ Եվ հետագայում մի օր, մի կամ երկու օր հետո մի անգամից ինչ որ մի դեսա երիս հայտնվեց, մարդիկ սենց տերեսները փակտած, միայն աչքերներ երևում, ով կար այդ փակտոցի հետևը հայտնի չէ, հայտարարեցին, թե այսինքն այդպիսի նկարներ հրամցրեցին մեզ եւ ասեցին, որ այս մարդիկ հայտարարել են, որ իրենք քրտեր են եւ իրենք են արել այդ բանը։ Գիտեք, շատ կասկածելի բաներ են սրանք եւ շատ սենց կոպիտ կերպով արված, այնքան նուրբ աշխատված բաներ չէին սրան, բայց ոչինչ, թե Թուրք ժողովրդի վրա գազդեն եւ իմիջիայլոց նաեւ հայ ժողովրդի վրա էլ շատ լավ ազդեց դա, եւ ինչպես վերջի տարիներին արդեն մենք սովոր ենք, փաստորեն մեր վրա նման բաներ ավելի լավ են ազդում, քան անգամ թուրքերի վրա։ Ես կարծում եմ, որ միայն թուրքերն են այդպես մտածում, է երևի թուրքերը կրթված մարդիկ չեն եւ այլն, ինչ տաս կուլ են տալիս իրեն, բայց տեսնում եմ, որ հայերը ավելի հակված են, այսինքն հայ ժողովրդի մի մեծ մասը ավելի հակված է ամեն մի կուտ գուլ տալու, այսինքն մենք էլ կերանգի արկե այսօր, դեսեք սոցիալական ցանցերում որ նայում եք ու խոսում են, այնտեղ քննարկում են, թե բա ու ափսոսանք են դա, դեսեք մենք չարեցինք, բայց քրդերը արեցին այս բանը եւ այլն։ Այս նման խնդիրները իհարկե միշտ պետք է զգուշավոր մոտենալ, հատկապես եթե պետության կողմից ոչ մանավանդ Թուրքիա նման պետության կողմից ինչ-որ ինֆորմացիա են տրվում։ Շատ կասկածելի բաներ կային այստեղ, նախ որ Թուրքիան չուներ բաներ, օթանավներ, գրակը հրդեհ մարելու օթանավներ, եւ շատ հետաքրքիր է, դարիներ շարունակ Թուրքիան այդ խնդիրը ունեցել է, անտառների այդ հրդեհման խնդիրը միշտ ամեն տարի ունեցել է եւ միշտ խոսվել է սրա մասին, որ մենք պետք է ունենանք ինչ-որ բան։ Իմի փաստորեն բարձրացել, որ 3 հատ օթանավ ունեին, այն էլ վարձով, ռուսներից վարձված։ Հետակայում հետաքրքիր է, որ Deutsche Welle-ն, այսինքն գերմանական հեռուստատեսությունը, որը նաև տարբեր լեզուներով հաղորդումներ ունի եւ նաև թուրքերեն, նրանց իմիջած թուրք բաները, լրակրողները գնացին ու Թուրքիայի Գենտրոնում միտեղ ինչ-որ մի զինվորական օդակայանում գտան 7 հատ այդ օդանավներից, որոնք բավականին նոր տեսք ունեն, շատ նոր տեսք ունեն իմիջայլոս, եւ այնտենց թողել են իրեն։ Ասում բա այս ինչի՞ չեք օգտագործում, նրանք փչացած են, 7 օթոնա միանգամից փչացել է եւ չեն օգտագործում։ Շատ կասկածելի բաներ կար այս հրդեհի մեջ, եւ այն, որ կառավարությունը ընդհանրապես կարեւորություն չտվեց այս ամեն ինչին, շատ տեղեր եւ զինվորականը, այսինքն բանակը չխառնվեց այդ գործի մեջ, որ հրդեհները մարը, ընդհանրապես բանակին միշտ նման դեպքերում օգնության են կանչում, եւ շատ տեղերում նաեւ խանգարեցին
որ ժողովուրդը օգնի, ժողովուրդը ինչ որ մի բան անի, օրինակ դերսի մի դեպքում այդպիսի դվյալներ կան, եւ դրա համար շատ գասկացելի խնդիրներ կան այստեղ։ Եվ քանի օր մեթամ չկարողացան այդ հրդեհները մարել, մի անգամից երկու օրում մարեցին այդ հրդեհները կամ գոնե բան արեցին, կոնտրոլի տակ վերցեցին, այո, մինչև այսօր էլ տարածներ կան, որ վառվում են, էլի չեն բան, բայց կոնտրոլի տակ են նրանք։ Այդ ինչպես եղավ, իհարկե գլնի դա, եթե ցանկություն կա, երկրորդը նաև իհարկե բանն էլ, եղանակը փոխվեց եւ անձրևներ եւ այն սկսեց, դա օգնեց, սակայն այնուամենայնիվ մենք տեսնում ենք, որ քանի օր պետությունը, կառավարությունը ընդհանրապես այդքան մեծ ցանկություն չուներ այդ հրդեհները հանգցնելու։ Եվ հետաքրքիր է, մի հետաքրքիր գետ եւս, որ այն էր, որ համարյա առաջի օրվանից ինչ-որ մարդիկ Էրդողանի հետ շատ մոտ եղող շինարարական կազմակերպություններ, որոնք ամբողջ Թուրքիայով մեկ էլ ճանապարհաշինություն, էլ սոցիալ բնակարանների շինարարությունով եւ այն են զբաղվում, ու միլիարդներ են աշխատում, իհարկե Էրդողանն էլ նաեւ այդ դրանցից, սկսան խոսել, որ լավ է, այդ տարածքների վրա մենք բաներ կսարկենք, նոր հյուրանոցներ կսարկենք, շենքեր կսարկենք եւ այլն, հակառակ որ իրականում Թուրքիայում օրենք գար գոյություն ուներ մինչեւ այս հրդեհները, որ անտարածածկ տարածքը, եթե վարվում է, այսինքն հրդեհ կա եւ զրկվում է իր անտարածածկույթից, այնտեղ կարծեմ 30 տարի թե 50 տարի չի կարելի ոչ մի շինարարություն անից դրա համար ենարել, որովհետեւ Թուրքիայում շատ կա այդ բանը, որ վարում են անտառները, որ այնտեղ շինարարություն անեն, իմիջիայլոց ամբողջ Ստամբուլը այդպես է մեծացած, չնայած այդ օրենքը գար, բայց էլի ինչ որ կերպ շրջանցում էին, Բոսֆորի երկու ափերը անտարածածկ էին, իմ մանկությանս ես հիշում եմ, անտարածածկ էին բոլորը, հիմա այնտեղ ձար չեք տեսնում, լրիվ շինարարություն, լրիվ բարձահարկ շենքեր, այսպես է, դրա համար էլ այդ օրենքը գար, սակայն հետաքրքիրը ինչ է, հենց այդ հրդեհից երկու օր կարծեմ առաջ թուրքական պարլամենտում քննարկում է գնում, որ այս օրենքը անենք, վերացնենք, պետք չէ այս օրենքը եւ այլն, եւ կարծեմ բաներ հասան այդ բանին, որ այդ օրենքը դրանից մի օր երկու օր առաջ անեցին ու դրանից հետո եղավ հրդեհը։ Չմոռանանք նաեւ, որ այդ որտեղ գար այդ հրդեհն, գայն այդ հրդեհները, այդ հրդեհները մենք տեսանք, եթե քարտեզի վրա նայում ենք, ամբողջ ձովափը, այսինքն ամբողջ միջերկրական եւ Էգեական ձովի ափը, ուրիշ տեղերի անտարճիկա կա իհարկե, ինչի ուրիշ տեղերի անտառները չեն վարվում, իսկ այս տեղերի անտառներն են վարվում, եւ այս ամբողջ գիծը միանգամից, այ ինչեոց այդ ամբողջ գիծը թե նախորոք, թե այս վերջի ընդրության ժամանակ Էրդողանին չքվիարկած տարածքներ են, ժողովրդի հանրապետական գուսակցության, այսինքն օպոզիցիայում գտնվող գլխավոր օպոզիցիոն գուսակցության քվիարկած, իմիջած միշտ ժողովրդի հանրապետական գուսակցության կողմնակից են եղել, միշտ նրան են քվիարկել այդ տարածքները, սակայն վերջի բանի ընդրություններից առաջ Էրդողանը շատ մեծ ներդրումներ էր անել արել այդ տարածքներով, հույս ունենալով, որ նրանց կգրավի իր կողմը, երբ չստացվեց դա, ինքը շատ էր ջղայնացել դրանից, հիմա կարող է դա նաև ինչ-որ պատիժ լինի այդ տարածքի հետ կապված, այսինքն մի քառով մի քանի նապաստակ խփելու խնդիր դա իհարկե ինչպես միշտ, և շուտով կարող են նաև վաղաժամ ընտրություններ հայտարարվի Թուրքիայում, որովհետև Էրդողանի ժամկետը լրանում է, այսինքն պիտի լրանա մի օր, այսինքն մի տարի, երկու տարի մնացստը, և ինքը չի կարող էլ ընտրվի օրենքով, որովհետև ինքը արդեն ավարտել է իր բանը, բայց եթե վաղաժամ ընտրություններ լինի, էլի մի 4-5 տարի կերգարի, տեսեք, այստեղ եթե նայենք այս հաշիվներին, արդեն խնդիրը դարիբ ուրիշ դեսք է ստանում, չէ՞, ուրիշ պատկեր է երևում այստեղ, եւ այն որ կառավարությունը այդքան էլ չեր կաշվից դուրս գալիս, այսպես ասած, այդ հրդեհը մարելու համար, եւ այդ շինարարության, այդ շինարարության մասին այդ խոսքերը եւ այնը շատ մեծ կասկածներ են առաջացնում,
Մի կողմից քրտեր մրտեր որ ասում ենք, քրտերի անունը շուշապեցին, որ նորից կարողանան մի լծակ ունենան քրտերի գլխին նորից տալու, հատկապես եթե նորից վաղաժամ ընտրություններ լինի, այնպես անեն, որ քրտերին սեղմեն, որ քրտերը, ասենք, իրենց դեմ չքվեարկեն։ Տեսնում ենք, որ մի ամբողջ պատկեր կա այստեղ, մի ամբողջ պատկեր է ուրվագծվում, եթե այս մոզաիկները նորից հավաքում ենք։ Պարոն Լոկմագյոզյան, շնորհակալ ենք բովանդակալից և ծավալուն հարցազրույցի համար։ Ես եմ շնորհակալ։ Իսկ ես հիշեցնեմ, որ Western Armenia TV-ի եթերում մենք զրուցում ենք թուրքագետ Տիրան Լոկմագյոզյանի հետ։ Կհանդիպենք։